Պարոն Դավթյան, դուք հավանորեն կստանցնեք երկրի կարևորագույն պաշտոններից մեկը եւ անցումային ժողովրդավարությամբ երկրներում իսկապես գլխավոր դատախազի պաշտոնը շատ կարևոր է։ Դուք կարող եք մեծ օգուտ տալ երկրին, բայց կարող եք նաեւ հակառակ անել։ Ես ձեր ուշադրությունը կուզեմ հրավիրել հետեւյալ խնդրի վրա՝ Սարի թաղի դեպքերի եւ օրեր առաջ կամ օրեր հետո այդ դեպքերից կան բազմաթիվ վկայություններ մամուլով եւ ժամանակակից կապի տեխնոլոգիաները դա թույլ են տալիս ֆիքսել, վիդեո ֆոտոներ, որ գործել են Երևանի փողոցներում քաղաքացիական հագուստով խմբավորումներ։ Հիմա դրա իրավական տերմինը, որն ես չգիտեմ, խմբավորումներ, որոնք հարձակվել են մարդկանց վրա, ոչ միայն լրագրողների, ծեծել են, ջարդել են, խոչընդոտել են գործնեությանը, վնաս են տվել։ Հիմա այդ դուք պատրաստ եք միջև վերջ պարզելու դրանք ինչ խմբավորումներ են։ Ինչ է մեզ դա ասում, գուցե դրանք լուրջ բանդաներ են, որոնք գործում են իրավապահ համակարգից դուրս կամ նվազագույնը թողտվությամբ։ Գուցե այդ բանդաները ունեն ինչ-որ իերարխիկ համակարգ, համակարգողներ, ներքին կանոնադրություն։ Ես չգիտեմ, դրանք վարկածներ են, որ մամուլով կան, եւ ինչի եմ դա կարևորում, որովհետեւ իհարկե հորդորվեց լրագրողներին մոռանալ դա, բայց մոռանալով երաշխիքներ, որ առաջիկայում այդ բանդաները չեն գործի, չկան։ Հիմա քաղաքական պրոցեսներ են, եւ այս դահլիճում նստած որևէ մեկը, անկախ կուսակցական պատկանելությունից, վստահության ապահովագրված չէ, որ այդ բանդաների մի օր կուղորթեն իր դեմ, իր ընկերների։ Ինչ ենք անելու մենք։ Քիչ առաջ դուք ձեր խոսքում ասեցիք, որ հակված եք խորհրդարանի հետ աշխատելու, մենք նույնպես կարծում ենք, հակված ենք, բայց այս խնդիրը պետք է բարձր, եւ սա կոնկրետ ինչ որ էպիզոդներ չեն, որ շատ նեղացնենք քրեական ուրիշ գրքի ինչ գետի ես ինչի համաձայն սարավն է։ Խոսքը լուրջ հանրային հնչեղության հարցի մասին է։ Ինչպես եք դուք պատկերացնում այս խնդրի լուծումը եւ փարատումը, որ նման բանդաներ չկան, կամ եթե կան, ինչպես պատժենք, եւ որ այլևս նման բան չի կրկնվի առավել քաղաքական գործընթացներում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ծառման համար։ Բնականաբար դատախազի անելիքը այդ առումով երկու ուղղությամբ է լինելու։ Առաջին, ապահովել քրական գործի լրիվությունը, բազմակողմանիությունը եւ օբյեկտիվությունը։ Դա իր մեջ ներառելու է հանցագործության լիարժեք բացահայտումը, ինչպես կատարողների մասով, այնպես էլ եթե առկա են այդպիսի կազմակերպիչների մասով։ Երկրորդ կարևոր ուղղությունը կատարված աշխատանքի հրապարակայնության ապահովումն է։ Այսինքն քրական գործի նախաքնության ավարտին ի վերջո տրվելու են գնահատականներ։ Այդ գնահատականները հանրության շահագրգիռ կազմակերպությունների համար ավելի պարզ, ավելի մեկնաբանելի դարձնելն է։ Ես պատկերացնում եմ դատախազության հետագա աշխատանքը իմ կողմից արդեն իսկ ներկայացված հրապարակայնության այդ բարձր հարթության վրա։ Եվ հանրության ցանկացած ներկայացուցիչ առիթը կունենա կայացված որոշումներով ավելի լիարժեք գնահատականներ տալ, թե արդյոք կոնկրետ քրեական գործով ապահովվել է լրիվ, օբյեկտիվ բազմակողմանի նախաքնությունը։